Շատերն ասում են, շոու-բիզնեսում հետաքրքիր մնալու ու քո տեղը ուրիշին չզիջելու համար պետք է անընդհատ դիմես ոճային փոփոխությունների։ Այդպիսով հայտնի մարդկանց հաճախ կարելի տեսնել մազերի նոր երանգով ու սանրվածքով, նոր ոճի դիմահարդարմամբ ու նոր զգեստապահարանով։ Սակայն շոու-բիզնեսի ոլորտում էլ կան մարդիկ, որոնք երբեք չեն դիմում կտրուկ ոճափոխությունների։ Ունեն իրենց ընդգծված ոճը, ինչն էլ իրենց դեպքում դարձել է այցեքարտ և երբեք չի խանգարում հեռուստադիտողին։ Ներկայացնում ենք հայտնի հայուհիներից մի քանիսին, որոնք միշտ հավատալիմ են մնում իրենց ոճին։ Նազենի Հովանեսյան։ Նարինե Սուլթանյան, Լուսինե Թովմասյան, Գոհար Գասպարյան, Էթերի Ոսկանյան։